Բարի օր, ազատության ուղիղ եթերում լուրերի թողարկումն է։ Առնվազն 16 հոգու կյանք խլած Սուրմալու առևտրի կենտրոնի պայթյունից երկու շաբաթ անց ձերբակալվել է 4 անձ՝ փոխտնօրենը և պահեստը շահագործող անձինք։ Նրանց առաջադրված մեղադրանքներով սպառնում է մինչև 8 տարվա ազատազրկում, իսկ Սուրմալուի սեփականատերը քրեական գործում դեռ որևէ կերպ ներգրավված չէ, նույնիսկ չի հարցակնվել։ Սուրմալու առևտրի կենտրոնում տեղի ունեցած պայթյունից երկու շաբաթ անց իրավապահ մարմիններն այսօր հայտնեցին 4 անձի ձերբակալման մասին, նրանցից մեկը առևտրի կենտրոնի փոխտնօրենն է, երեքը պահեստը շահագործող անձինք։ Ազատությանը փոխանցեց քնչական կոմիտեի մամուլի խոսնակ Վարդան Թադևոսյանը։ Սուրմալուի փոխտնօրենին և վարձակալներից մեկին մեղադրանք է առաջադրվել հրդեհային անվտանգության կանոնները խախտելու համար, որն անզգուշությամբ առաջացրել է մարդու մահ կամ այլ ծանր հետևանք։ Մյուս երկու անձինք մեղադրվում են անզգուշությամբ երկու կամ ավելի անձանց կյանքից զրկելու համար։ Ոչ գլխավոր դատախազությունը, ոչ էլ քնչական կոմիտեն մեղադրալների անունները չեն բացահայտում։ 4-ն էլ ձերբակալված են, դատախազության ներկայացնում են, որ այսօր կալանքի միջնորդությամբ Առաջադրված մեղադրանքներով ձերբակալվածներին սպառնում է մինչև 8 տարվա ազատազրկում։ Քրեական գործում դեռևս կարգավիճակ չունի Սուրմալուի սեփականատերը։ Առնվազն 16 մարդու կյանք խլած դեպքից ավելի քան 10 օր անց իրավապահները առևտրի կենտրոնի տիրոջը չեն էլ հանդիպել։ Իսկ Սուրմալուի տերը ի վերջո դեռ ոչ չի հարցակնվել։ Ոչ։ Երեք դատախազությունը հաղորդել էր, որ նախորդ տարի Սուրմալուի տարածքում հրդեհային անվտանգության նորմերի մոտ 2 տասնյակ խախտում էր հայտնաբերել, սակայն տեսչական մարմինը հետամուտ չի եղել պարզելու, թե արդյոք դրանք վերացվել են։ Ազատության հարցին արդյոք տեսչական մարմինների անգործությունը չի դիտարկվելու քրեական բարույթի շրջանում, քնչական մարմնի խոսնակն ասաց, որ այս պահին միայն 4 մեղադրալի մասին կարող են խոսել։ Տեսչական մարմնի աշխատակիցները հարցակնվել են, բայց նրանք ունեն ԲԿ-ի կարգավիճակ առայժմ։ Առ այսօր պայթյունի պաշտոնական միակ վարկածը շենքում պահվող մեծ քանակի հրավտանք նյութերն են եղել։ Դեպքից անմիջապես հետո քնչական կոմիտեն հայտարարություն էր տարածել, հորդորելով բոլոր քաղաքացիներին, որոնք Սուրմալուից հրավառության համար նախատեսված նյութեր և պարագաներ են գնել և չեն օգտագործել, ներկայացնեն ոստիկանություն։ Ըստ Թադևոսյանի, ներկայացված նմուշները հիմա փորձաքննություն են անցնում։ Իհարկե, եղել են դեպքեր, վերել են, ներկայացրել են, եղել են դեպքեր նաև, որ մարդիկ մեծ քանակությամբ, նույնիսկ 20 միլիոն դրամի չափով, նրանք որտեւ նման ծառայություններ են մատուցել հրավարությունների, գնաց են եղել, հետո ոչ թե ամբողջությամբ են վերել, յուրաքանչյուր նմուշից մեկական նրանք տարել ներկայացրել են ոստիկանություն։ Քնչական կոմիտեն տեղեկություն չունի, արդյոք առևտրի այլ կենտրոններից ևս հավաքվել են հրավտանք նյութերը։ Ստեփանակերտում 3 տեղի ունեցած պայթյունի պատճառը հրետանային արկերն են, որ պահեստավորվել էին որպես մետաղի ջարդոն հանձնելու համար։ Պայթյունից հրդեհը բռնկվել, զոհեր տուժածներ չկան։ Հրդեհի և պայթյունի դեպքով 4 հոգի ձերբակալված է։ Ստեփանակերտում հրետանային արկեր են պահեստավորել, որ դրանք վերած են մետաղի ջարդոնի։ Հետևանքը 3 կեսօրին քաղաքում որոտացած պայթյունն էր, հրդեհն ու սև ծուխը։ Բարեբախտաբար զոհեր տուժածներ չկան։ Նավոր մետաղների ունթման կետա և այդ ռազմամթերքը հանձնվելա որպես ոչ թե ռազմամթերք, այլ հանձնվելա որպես մետաղ, բայց հաշվի առնելով, որ ինքը ռիսկավորված վիճակում է եղել, իրանք դա առանձնացրել և պահեստավորել էին, որ հետագայում այս պահի դուրությամբ դեռ չպարզված վնասազերծ էին և որպես մետաղ հանձնեին։ Ստեփանակերտի ոստիկանության վարչության պետ Բորիս Ջալավյանի տեղեկացմամբ հրդեհի ու պայթյունի դեպքով այժմ 4 ստեփանակերտցիներ են ձերբակալված։ Քննություն է տարվում և ձերբակալվածների մեջ հանդիսանում են նաև այդ մարդիկ, ովքեր անձ Քաղաքի նախկին Թաշկինակի գործարանի շենքը, որ սեփականաշնորված է, մի քանի վարձակալներ ունի՝ թթվածնային սարքավորումների, եվրապատուհանների արտադրամաս և առաջին հարկում էլ մետաղի ընդունման կետ կա։ Պայթյունից հետո է պարզ դարձել, որ այդ կետում մեծ քանակությամբ զինամթերք է, ընդ որում նաև մի մասը պիտանի։ Այդ արտարոց բիզնեսի հեղինակները արկից պայթուցիկ տրոտիլը հանում, վնասազերծում են ու մետաղը փողի վերածում։ Այս դեպքում պահեստը պայթել է մինչև վնասազերծ
իրագործումը։ Ապօրինի ռազմամթերքի պահեստի տեղը միայն դրա հետ համագործակցողները գիտեին։ Եթե հայտնիներ, ուրեմն ավելի վաղ, ավելի շուտ համապատասխան գործողություն իրականացված կլիներ, հայտնի չի եղել, ու անգամ իմ կարծիքով ոչ մեկի մտքով անգամ նման բան չէր անցնի, որ կարելի է ռազմամթերքը որպես մետաղ հանձնել։ Թե ինչից է հրդեհը բռնկվել, ոստիկանության ներկայացուցիչն ասում է, պարզ կդառնա այժմ իրականացվող փորձաքննություններից հետո։ Արցախի ոստիկանները պայթյունից հետո հայտարարեցին, թե թթվածնային սարքավորումների արտադրամասում բարձր ճնշմամբ տարաներ են պայթել։ Այժմ սակայն կանգ են առել ապօրինի ռազմամթերքի պահեստի վարկածի վրա։ Պայթյունից վնասվել են նաև պահեստի հարակից տարածքում տեղակայված արտադրամասեր, շինություններ, դրանց ներսում գտնվող գույքը։ Արցախյան պատերազմից հետո սպառազինության որոշակի ծավալ հայտնվեց, այսպես ասած, ոչ պատերազմական միջավայրում, բնակավայրերում, տնամերձներում, պարզվեց նաև մետաղի ջարդունի ընդունման կետերում։ Այդ ամենի վնասազերծումը ոստիկանների ու փրկարարների ամենօրյա գործն է, ասում է ոստիկանության ներկայացուցիչը։ Տարբեր տարածքներում հայտնաբերվում են շտայթած ռազմամթերք, հայտնաբերվում են նաև պատերազմից հետո թողնված ռազմամթերք, որ համապատասխան ձևով վերջվում է և փրկարարության կողմից արդեն համապատասխան ապահովվայրում պայթեցնում են իրականացնում։ Թաշկինյակի գործարանի հրետանային արկերի պայթյունի գործը այսօր կփոխանցվի քնչական կոմիտեին։ Արցախը Հայաստանին կապող Շուշի Բերձոր Գորիշ ճանապարհահատվածը կգործի մինչև օգոստոսի 31-ը ներառյալ, հայտնում է Արցախի ներքին գործերի նախարարությունը։ Նշված ժամանակահատվածում քաղաքացիների ազատ և անվտանգ երթևեկությունը կապահովեն ռուս խաղաղապահները, տեղեկացնում է նախարարությունը, նշելով, որ այլընտրանքային նոր ճանապարհի վերաբերյալ կտրամադրի հավելյալ տեղեկություն։ Ադրբեջանը ռուս խաղաղապահների միջոցով վերջնագիր էր ներկայացրել մինչև օգոստոսի 25-ը հանձնել Բերձորը և հարակից երկու գյուղերը՝ Սուսն ու Աղավնոն։ Երեք այդ ժամկետը լրացավ։ Այսօր Ադրբեջանի նախագահ Իլհամ Ալիևը Թվիթերի իր էջում հայտնել է, որ Ադրբեջանը հսկողության տակ է վերցրել Լաչին Ավանը, Զաբուխ, Աղավնո և Սուս գյուղերը։ Արցախից ազատությանը հայտնել էին, որ Հայաստան-Արցախ կապ առնվազն մինչև օգոստոսի վերջ ապահովելու է Լաչինի գործող միջանցքով, մինչև պատրաստ կլինի ժամանակավոր ճանապարհը։ Մինչև հաջորդ տարվագարուն Լաչինի միջանցքին փոխարինող նոր երթուղու Կորնիձորի հատվածի շինարարության ավարտը ժամանակավոր այս ճանապարհն է գործելու։ ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահության մանդատը որևէ մեկը չի չեղարկել։ Այսօր հայտարարել է պաշտոնական Երևանը, պատասխանելով Բաքվի հայտարարություններին։ Բաքուն տարակուսանք էր արտահայտել Միացյալ Նահանգների կողմից Ֆիլիպ Ռիքերին Մինսկի խմբի նոր համանախագահ նշանակելու կապակցությամբ և արձագանքել, թե Մինսկի խումբը վերակենդանացնելու փորձերը կարող են հանգեցնել հայ-ադրբեջանական հարաբերությունների կարգավորման գործընթացից Միացյալ Նահանգների հեռացման։ Բաքվի այս առնալից հայտարարությանի պատասխան Միացյալ Նահանգները կրկնել են նախկինում արած հայտարարությունը, Ռիքերի նշանակմամբ նպատակ ունեն հասնել հայ-ադրբեջանական համապարփակ խաղաղությանը։ Երևանի պատասխանը Բաքվին։ ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահությունն ունի միջազգային մանդատ՝ աջակցելու Լեռնային Ղարաբաղի հակամարտության տևական ու համապարփակ կարգավորմանը, եւ այս մանդատը որևէ մեկը չի չեղարկել։ Արձագանքելով Բաքվից հնչած կոշտ արձագանքին, ազատության հետ զրույցում հայտարարեց Հայաստանի արտգործնախարարության մամուլի խոսնակ Վահան Հունանյանը։ ԱՄՆ պետքարտուղարի Եվրոպական և Եվրասիական հարցերով օգնականի նախկին պաշտոնակատար Ֆիլիպ Ռիքերին նշանակելով ԵԱՀԿ Մինսկի խմբում ԱՄՆ նոր համանախագահ ու Կովկասյան բանակցությունների գծով ավագ խորհրդական պետքարտուղար Բլինքենը հայտարարեց. Միացյալ Նահանգները հանձնարու է օգնել Հայաստանին ու Ադրբեջանին բանակցել Լեռնային Ղարաբաղի հակամարտության երկարաժամկետ քաղաքական կարգավորման շուրջ։ Ադրբեջանի արտգործնախարարությունից Բլինքենի հայտարարությունը որակեցին մեջբերում տարած շրջանում ստեղծված հետ կոնֆլիկտային իրողություններից հեռու մոտեցում։ Հայտարարեցին, Ղարաբաղյան հակամարտությունը լուծված է, իսկ գրեթե չգործող Մինսկի խումբը վերակենդանացնելու փորձերը կարող են հանգեցնել հայ-ադրբեջանական հարաբերությունների կարգավորման գործընթացից Միացյալ Նահանգների հեռացման։ Վաշինգտոնից ի պատասխան Բաքվի հայտարարությունների վերահաստատեցին, դեսպան Ռիքերի նշանակմամբ հանձնարու են նպաստելու Հայաստանի և Ադրբեջանի միջև ուղիղ երկխոսությանը, երկկողմ բազմակողմ ձևակերպումը
ձևաչափով հասնելու երկու երկրների միջև համապարփակ խաղաղ կարգավորմանը։ Ասել է պետքարտուղարության գլոբալ հանրային կապերի բյուրոյի փոխոսնակ Վեդանտ Պատելը. 44-օրյա պատերազմից հետո մոտ 2 տարի եռանախագահության մակարդակով բանակցությունները փաստացի փակվում են։ Չնայած Հայաստանը պնդում է Լեռնային Ղարաբաղի հակամարտությունը ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահության ձևաչափում կարգավորելու անհրաժեշտությունը, Ադրբեջանը հրաժարվում է վերադառնալ բանակցություններին, հայտարարելով՝ նման հարց այլևս գոյություն չունի։ Ղրղստանում անցնող ԵԱՏՄ երկրների վարչապետերին լայնված նիստին այսօր առաջին անգամ որպես հյուր մասնակցել է նաև Ադրբեջանի վարչապետը։ Մինչ այս Երևանը դեմ էր արտահայտվում Ադրբեջանի մասնակցությանը, սակայն իրավիճակը փաստորեն փոխվել է։ Թե երբ է և ինչու է Երևանը փոխել դիրքորոշումը, հայտնի չէ։ Պարզ չէ նաև, թե արդյոք Բաքուն շարունակելու է հյուրի կարգավիճակով մասնակցել նիստերին, թե կդիմի դիտորդի կարգավիճակ ստանալու համար։ Այսօր Ադրբեջանի վարչապետը առաջին անգամ հյուրի կարգավիճակով մասնակցել է Ղրղստանում կայացած ԵԱՏՄ երկրների վարչապետների ընդլայնված նիստին։ Ասադովը դրան մասնակցելու հնարավորության համար հատուկ շնորհակալություն է հայտնել իր խոսքում Ռուսաստանի և Բելարուսի վարչապետներին։ Ուզում եմ երախտագիտությունը հայտնել նիստին մասնակցելու հրավերի համար։ Օգտվելով առիթից ուզում եմ նաև շնորհակալությունս հայտնել իմ հարգարժան կոլեգաներ Միխայել Վլադիմիրովիչ Միշուստինին և Ռոման Ալեքսանդրովիչին Գոլովչենկոին, ովքեր մեր շփումների ընթացքում ակտիվ նպաստել են այսօրվա նիստին Ադրբեջանի մասնակցությանը։ Ադրբեջանի մասնակցությունը ԵԱՏՄ նիստերին քննարկվում էր դեռ անցած տարվա ապրիլին, այն ժամանակ, սակայն Հայաստանը անդիմացել էր։ Փոխվարչապետ Մհեր Գրիգորյանը ասել էր, թե Երևանը դեմ է արտահայտվել Ադրբեջանի ներկայացուցչի մասնակցությանը։ Խորհրդի նիստին մասնակցելու համար երրորդ երկրների կամ որևիցե երրորդ մասնակցի մասնակցության համար անհրաժեշտ է կոնսենսուսային որոշում, և բնականաբար այդ հարցում կոնսենսուս չի եղել, մասնավորապես Հայաստանը չի համաձայնեցրել Ադրբեջանի մասնակցության, Ադրբեջանի ներկայացուցչի մասնակցությունը նիստին։ Թե ինչու և երբ է փոխվել Երևանի դիրքորոշումը, դեռ հստակ չէ։ Ազատությունը դիմել է կառավարությանը, առայժմ պարզաբանում չենք ստացել։ Մինչ այդ Ասադովը այսօրվա նիստին շեշտել է, որ Ադրբեջանը գերազանց հարաբերություններ ունի ԵԱՏՄ անդամ գրեթե բոլոր պետությունների հետ, հավելելով. Բաքուն պատրաստ է ստեղծել բոլոր պայմանները, որ նրանք կարողանան օգտագործել Ադրբեջանի տարածքի ներուժը։ Առանց Ղարաբաղյան պատերազմի հիշատակելու ադրբեջանցի պաշտոնյան միաժամանակ պնդել է, թե տարածաշրջանում այլևս նոր իրավիճակ է ստեղծվել։ Տարածաշրջանում ի հայտ եկած նոր իրողությունները լավ հնարավորություններ են ստեղծում տրանսպորտային հաղորդակցությունների ապաշարջափակման, ինչպես նաև նոր տրանսպորտային և առևտրային ուղիների բացման համար։ Ռուսաստանի վարչապետը ուրախությամբ է արձագանքել Ասադովի մասնակցությանը ԵԱՏՄ նիստին։ 3 երկողմ հանդիպման ժամանակ Միշուստինը շեշտել էր, հրաշալի է, որ Ադրբեջանը ուշադիր հետևում է ԵԱՏՄ-ում ինտեգրացիոն գործընթացներին, իսկ գնա արդյոք Ադրբեջանը ԵԱՏՄ հարցում ավելի հեռուն, թե կսահմանափակվի ուշադիր հետևելով կամ հյուրի կարգավիճակով նիստերին մասնակցելով, հայտնի չէ։ Այսքանն էինք նախատեսել այս եթերաժամի համար, նորություններին հետևեք ազատություն.am կայքում և սոցիալական ցանցերի մեր էջերում, իսկ լրատվական հաջորդ թողարկումը ժամը 18-ին է։